ավարտում է ձեր Սրանք ոստիկաններ չեն, սրանք թուրքեր են, սրանք ծառայում են Ադրբեջանի Հանրապետությանը։ Հերասել քաղաքացիներին, որոնք փակել են ճանապարհը։ Հիմա մենք ասում ենք, միջև ժամը 2-ը փակենք պահելու, սա մեր խաղաղացն է։ Ոչ, չեք փակ, չեք պահելու։ Կան տրամադրված հայրենասեր մեր հայրենակիցների մի հոց խումբ, որոնք պատրաստ են իսկապես մեր երկիրը փրկել այս թուրքահապատակ իշխանություններից։ Հայաստան!